Եվ Վարազդատ Լալայան 253 կիլոգրամ։ Այս մոտեցումը շատ է պետք Լալայան։ Անչափ պետք է։ Բարձրացրեց, ըստաբար կարելի ասել, որ դառնում է աշխարհի գավաթի խաղարկության հաղթող։ Սոֆիայում Եվրոպայի առաջնության ժամանակ Լալայանը 455 հրեց։ Ներողություն։ 250 հրեց, երկամարտուն 455 կիլոգրամ արդյունք ուներ։ Իսկ հիմա 253։ Ապրես, ապրես, շատ լավ է աշխատում Վարազդատ Լալայանը, մի պահ թվաց, որ չի բարձրացնելու, բայց ինչ կռիվ տվեց Լալայանը, չհանձնվեց ու 253 կիլոգրամանոց ծանրացողը գլխավերևում է Լալայի 463 կիլոգրամ արդյունք, Վարազդատ Լալայան, Հայաստան, Վարազդատ Լալայան, մեր ծանրորդը, վերցնում է երրորդ ոսկին։ Ու հիմա ուշանվերներ պետք է, որ ստանան ծանրորդները։